я ухожу и и в сапперих замочим в конце концов свобода лучше, чем несвобода Крым и Севастополь возвращаются в родную гавань Баригалуст инфоком Focus on Russia հաորտ մարշաջանակում այսօր մեր հյուրն է քաղաքագետ Բենյամին Պողոսյանը Պարոն Պողոսյան շնորհակալություն որ ընդունեցիք մեր հաղորդումը շնորհակալություն հավেলি համար բարև ձեզ Այսօր բնականաբար պետք է քննարկենք Լեռնային Ղարաբաղում հակամարտության գոտում ա, այս օրերին տեղի ունեցող նոր էսկալացիան, ադրբեջանի կողմից նախաձեռնված էսկալացիան եւ այդ համատեքստում երկու ռուս խաղապահների դերակատարությունը, որը հետեւ ինչպես տեսնում ենք, թե Արցախում, թե Հայաստանում բավականին լուրջ մտահոգություններ կան ռուսական կողմի ողջակցով։ Սա արդեն երկրորդ լուրջ միջադեպն է վերջին ամիսների ընթացքում, երբ Ադրբեջանը դիմում է բանակային լուրջ գործողությունների, եւ ռուս խաղապահ կոնտինգենտը մեծ հաշվով չի կարողանում քայլեր ձեռնարկել այդ գործողությունները կանխելու համար, եւ տեսնում ենք, որ Ադրբեջանի քաղաքականությունը այս էսկալացիաների միջոցով որոշակի մարտավարական կամ նույնիս քաղաքական դիվիդենտներ շահելու բաղական արդյունավետ է այդ արումով ինչպես կմեկնաբանեք ռուս խաղապահների գործողությունները արդյոք նրանք ունեն հնարավորություն ավելի արժունավետ աշխատել թե պարզապես այդ հնարավորությունների սահմանափակին եւ դա է պատճառը այսպիսի իրավիճակի տեսեք նախ ադրբեջանի մտադրությունների մասին շատ համառոտ ինձ թվում է ռազմավարությունը բոլորին է բարձ հնարվում է սարակ Արցախի արտը վերսնականապես լուծել, իսկ դասելով դա Ադրբեջանը հասկանում է Արցախի ամբողջական հայատապում կամ ծայրագ դեպքում գրեթե ամբողջական հայատապում, մենք թե մի քանի 100 գամ 1000 մարտ մնա այլ տարբեր յուղերում, ոչ ու թե ունիզ Ադրբեջանի ձերքել կտա, հետո դա կփորձեն որպես փյարով կա գործել, ասպիսով անկանչել օտար իր գրալերալերոգների եւ այլն, ասել տեսեք, մենք ասում ենք, որ մենք տոլերանտ հասարակություն ենք եւ ընտրենք x քանակությամբ հայեր, ինչ որ յուղերում ապրում են եւ դրանց ամբողջական կամ գրեթ ամբողջական արցախի հայատափում եւ այս բանակցությունն հասնելու համար մարտավարությունն էլ կարծես թե ործե, անընդհատ սրել աննդատական իրավիճակը, սրել տնտեսական իրավիճակը, այսինքն աննդատ ուղեսներ հրել արցախում բնակվող մեր հայանակիցերին, որ ոչ դեր կանքն ապահոված, նույնիսկ ֆիզիկական 100% ապահովվածություն չկա, իսկ մնացածի մասին ինչպես ասում են, այլևս չեն խոսում, տնտեսական զարգացում, կրթություն, առողջապահություն եւ այլն անթադ գիտենք խնդիրներ կան գործեր ընդառանում եւ այլն։ Մի խոսքով վա Ադրբեջանից կապված ամենից բարդը այն որum ինչքանով ես եմ հասկանում եւ եթե նայենք Ադրբեջան Ադրբեջանական ռեկալիտության ելույթները եւ ներքորսի դիտական դաշտի ելույթները, արцоղով նրանք չեն համալապակվելու, արդեն հիմա նրանք ակտիվող են նախապատրաստվում Հայաստանի Հանրապետության ողջ տարածքների նկատմամբ իրենց դեկրտումների համար, միայն մեկ այսպես ես ցմանում եմ եւ արդեն կանստենք ռուս խաղապահներին։ Մտորաբեծ երեւի երկու շափատ առաջ էր, երբ Ադրբեջանի նախագահ հստորագրեց հրամանագիր Իրիվանի ադրբեջանական թատրոնի 141-ի նշման վերաբերյալ, եթե հիմա թիվը ճիշտ են հաշվում, սակայն պետակրկիրը ոչ անգամ հրամանագիրն է, որքան հրամանագրի տեքստը, որտեղ այն միայն երկու-երեք նախադասություն չէ ստեղծել պետական հանձնաժողով եւ նշել, այսպես ասենք, այդ թատրոների կապված ինչ որ միջոցառումներ կազմակերպել, բաղկացած լայն տեքստ կա անթարցակես կասեի պատմական ակնարկներով որտեղ շեշտվում էր որ Էրիվանը դա պատմական ադրբեջանական տարածք է որ հայր այնտեղ երկորներ են հայտնվել են շատ ավելի ուշ որ 1918-1920 թվականին կազմակերպել է ադրբեջանական բնակչության կոտորած ցեղասպանությունը եւ այլն Էրիվանի տարածքում իհենեն խոսում են ադրբեջանի հարավպետության թիվ 1 աշտոնիայի կողմից հերապարակված աշտոնական փաստաթղթի մասին այսինքն ական հայտ է որ ադրբեջանը նայավ արդեն հիմքերը նախապատրաստում հետագայում հայաստանի հարավպետության տարբեր տարածքների նկատվում բառնոված նկատումներ ունենալու համար, որով եթե ոման կարծում են, որ խնդիրը կարող է համանապատակվել նայն Սյունիքի մարզով, Վայոցորի մարզով կամ Գեղարքոնիքի մարզով, կամ գոնե այդ երեք մարզերի միասին, եւ այսպես ասենք Երևանում ապրողները որևէ խնդիր չեն ունենա եւ այս կամ անկեպ կշարունակեն իրենց ճակերտավոր նորմալ կյանքը, ապա ադրբեջանական ասկալիերը վկայում են, որ Ես դասում եմ Ադրբեջանցիների նպատակը միայն Կապանով, Գորիսով, չգիտեմ, Երևանադորով կամ Գավառով դժվարտ է համալապակել։ Ամեն դեպքում հիմքեր ստեղծվում են։ Հիմա ռուս խաղապահների հետ կապված, տեսեք, մենք ինչ իրավիճակ ունենք։ Նախ, երբ նոյեմբերի 10-ի հայդարությունը ստորագրվեց, խաղապահների վերաբերան ընդամենը շատ հակիրճ նշված էր, որ հայկական ուժերի դուրսբերմանը զուգահեռ մտնում են խաղապահներ 1960-հոկի, կարծես թե 90 թեթև զրահամեքենա, որոնք նաև վերահսկում են Դաչինի միջանց ինքն կոնկրետ գործառույթներ, որով էտեղ չկա, եւ ենք գիտենք որ souverain խաղապահ առակելություններում կա այսպես կոչված մանդատ հասկացությունը եւ անգլերեն տերմին կա roseving engagement, այսինքն ներգրավման կանոններ կամ գործողության կանոններ, եւ souverain այդ հաստատթղթերն ընդունում են, որպեսզի խաղապահները իրենք եւս հասկանան։ Շկագանում շարքային այն զինվորների մասին, ովքել այնտեղ են, որոնք ընդհանրապես գույքի պատկերացում ունեն ոչ պատմության մասին, ոչ տարածաշրջանի մասին, իրենց ծրվել է հրաման, իդենց գծերին դա թիռ եւ ժամանել են X տարածք։ Նույն ձեւով իրենց կարող են ուղարկել Սիրիա, կարող են ուղարկել Մալի, իգիտեն ենթողնական Աֆրիկյան հանրապետություն եւ այլն։ Հիմա ողորաբան այդ խաղապահ առաքելություններում ընդունվում է մանդատը, արդեն մանրակրկիտ փաստաթուղթը, որտեղ նշվում է խաղապահների գործառույթները, պատկանությունները, իրավունքները եւ որոշակի դեպքերում նաեւ հստակ ուղեցույց։ Այդինքն այս դեպքում, այս իրավիճակում խաղապահը կարող է անել սա, չի կարող անել նա։ Հիմա մենք գիտենք, որ Արցախում այդ փաստաթուղթի չկա, ավելի կոնկրետ ռուսները պատրաստել էին փաստաթուղթ, որ Ադրբեջանը հրաժարվել է ստորագրել, պատճառաբանելով, որ ինքը չի ստորագրի, քանի որ այնտեղ նաև Հայաստանի ստորագրությունը կա, որովհետև Հայաստանը ինչ գործ ունի Ադրբեջանի տարածքուն տերակայված խաղաղապահ ուժերի մանդատի հետ, այսպես ասենք, պատճառը դա էր, սակայն ինձ թվում է ավելի շատ դա պատրվակ էր, որովհետև հասկանալի է, որ եթե չկա մանդատ, չկա գործողությունների հստակ ուղեցույց, ապա խաղապահների համար թե ռեկավալության, եթե նա այդ չարքային դիմորների ովքեր այս կամ այն դիրքում են կանգնած, իրենց հավանը լի շատបាន անանորոշ, ան, այսինքն որոնք ներդետ գործարույթները ինչ պետք է անեն, ինչ պետք է ճանան։ Հիմա իրավիճակ այսպեսին է, եթե վերադառնանք մարտի 24-ի փարուխի դեպքերին, ապա այստեղ տարբեր վարկասներ շրջան արվել էին, սկսած նրանից, որ եղել է պայմանավորվածություն ձորկերի հետ քաշման, հակայն հետո պայմանավորությունը ադրբեջանցիները խախտել են, կարթերեգույթ, որ պայմանավոր это штелакуիցի ժանարվեց որ բանալավացությունը նույնիսկում եղել է առանց ուժերի զուտ արցախ եւ ադրբեջանի միջեւ նույնիսկ հայաստանի իշխանությունները դրա մասին չեն իմացել մի խոսքով տարաբնույթ վարկածներ եւ ինչպես ասում են ամբողջական ճշմարտությունը իմանալու համար պետք է որոշակի փակտեր եկույթի դիտապետել որը ես ճանա, հետեւաբար այդ մարտի 24-ը մի փոքր այսպեսին միստիֆիկացված վաստակվել վերջնաշով ով է պայմանավորվել ինքը պայմանավորվել եւ ով ու մե խապել հիմա եթե վերադառնում ենք այն պրոցեսին ինչ մենք դեստում 1 օգոստոսի 1-ից կսա, դասիմ օգոստոսի մեկ էսկալացիա, 3 երեկ, օգոստոսի 3-ին էսկալացիա, ցավոք 19 վիրավոր եւ 2 զոհ կունի այդ պահի դրությամբ։ Հիմա ինչի ասում ադրբեջան է Ադրբեջանը, կոնե որքանով ես եմ հասկանում, Ադրբեջանն ասում է, որ քանի որ այսպես այնպես Հայաստանը սկզբունքորեն համաձայնվել է, որ պետք է կառուցվի նոր ճանապարհ, որը պետք է Հայաստանը կապի Արցախին եւ որը չպետք է անցնի Բերձոր քաղաքով։ Եթե աբալ, եթե Հայաստանը սկզբունքորեն համաձայնվել է եւ քննդրի միայն ժամանակի մեջ է, ապա մենք պահանջում ենք որպեսզի հնարավորնույնս այդ պրոցեսը կատարվի արագ։ Եվ իրոք Հայաստանը սկզբունքորեն համաձայնվել է, եթե ճիշտ եմի իշում վերջին անգամ հունիսի 27-ին իր ասոցիալ ժամանակ Վարշավայտը նշեց, որ այո Բերդոր քաղաքը, Աղավնոն եւ կարծես թե Աղանոն Սուսը, չնայած Սուսի համար ասած նույնիսկ չգիտեմ երեւ Սուսի հարցի ինչ կլինի, բայց ասել է որ Բերդոր եւ Աղանոն այո պետք Դա բառացի քննելի միայն ժամանակי մեջ է։ Եթե քննելի միայն ժամանակին էջ, այսինքն բերդորը եւ աղոնուն ադրբեջանցիներին հանձնել 2022 թվականի իջնի օգոստոսի 10-ին, 2022-ի նոյեմբերի 1-ին թե 2023-ի մարտի 1-ին, ապա այս պայմաններում ակնկալել որ որևէ մեկ այդուներ ռուս խաղապահներն ինչ որ ակտիվ գործողությունների պետք է դիմեն կամ նույնիսկ մարտական ընդհանման մեջ մտնեն ադրբեջանցիների հետ։ Ձեզ կհակադարձեն հայաստանի իշխանությունների ներկայացուցիչները, որ նոյեմբերի 9-ի այդ Նախatasumei որ այլ ընդրանքային ճանապարհի պլանավորումը այն նույնիսկ այդպես է նշված, պիտի տեղի ունենա 3 տարվա աընթացքում, եւ մեծ հաշվով հայկական կողմը կարող է նշել, որ դեռևս 1 տարի ժամանակ կա ճանապարհը ավարտելու համար։ Համաձայնը հայկական կողմը կարող է նշել եւ կարծես թե նաեւ նշում է, երեք հենց ապակին գործի նախարարությունը նոման հայտարարություն արել է, որ համաձայնեցված պլան չկա։ Հետաբար եթե չկա համաձայնեցված պլան, ապա ադրբեջանի պահանջները ապունեն, նույնը կարծես ավտոանցման խորտի քարտուղ բայց անկեղծածած այստեղ հայաստանի դիրքորոշումը մի փոքր խոցելի է, որովհետև վերջին հաշվում եւ 2022-ի ապրիլի վերջից ադրբեջանից կրե տենսիվ շինարարություն, այդ թվում նաեւ այն տարածքներում, որտեղ, այսպես դասենք, Արցախի այն հատվածում, որը ադրբեջանը չեր գիրավել, չէ՞ Մեծշեն, Հինշեն գյուղեր եւ այլն, որտեղ ապրում են հայեր, սակայն այնտեղ մտավ ադրբեջանական տեխնիկա եւ ճանապարհ են կառուցում։ Հիմա մամը մի փոքր դժվար է հավատալ, որ առանց որևէ պայմանավորվածության հենց այնպես այդ դե այդ նույն տրանսպորտառամբ հիմա ինչու ադրբեջանական տեխնիկան չի մտնում եւ օրինակի համար չի կարոցում Ստեփանակերտ-Ասկերան ճանապարհ։ Չէ, եթե մենք հիմա վաղը ադրբեջանական շինարական տեխնիկա տեսնենք Ստեփանակերտի-Ասկերան հատվածում, ադրբեջանցիներ, ադրբեջանական պետ հարմարանիչներ եւ հայտարարենք, որ դա հայկական կողմի հետ համադային է թված չէ, ապա դերը ինձ ասած տարօնակ կլինի։ Եթե մարդը եթե գնում է շինարարություն եւ գնում է շինարարություն կոնկրետ ճանապարհի վերաբերյալ, ապա եթե դա այսպես ասենք Հայաստանի հայկական գումի հետ թեկոս, այսպես ասենք փակ խողովակներով համադայնեցված չէ, ապա անհասկանալի է թե ինչու հայկական գումը իր բողոքը չի արտահայտում կամ չի ասում, որ ընդհանրապես համադայնեցված չի, մենք դեմ ենք այս ճանապարհի կառուցմանը եւ այլն եւ այլն։ Որևէ կайլ մենք այդ ուղությամ կարծես թե չենք տեսել։ Ավելին դու Հայաստանի իշխանությունները հայտարարեցին, որ այո, ճանապարհը Ադրբեջան իշխան, այսպես ասենք, եթե դա կայլի Հայաստան-Ադրբեջան սահման կոչել կամ նախկին Հայաստան-Արցախի հանրապետության սահման, գոնե ոչ թե 2020-ի սեպտեմբերի 27-ը, հետաբար հարց առաջանում, եթե չկա համաձայնեցված պլան, ապա ինչ դրամաբանությամբ է հայտարարվում որ ճանապարհը կորնիզորից է գալու եւ այնուհետեւ մեծշենով հինշենով գնալու։ Հետաբար դրամաբանությունը հուշում է, որ որոշակի պլան համաձայնեցված եղել է։ Այն հարցը որ ժամկետները դեռ կապացուցի հայկական կողմը ասել է, հայտարարում էր, որ նախագծումը միայն 2022-ի օգոստոսին է ցրտվելու, սակայն այս էսկալացիայից հետո կարծես թե տեղեկութ կա, որ օգոստոսի 2-ից արդեն շինարական տեխնիկա կգորնիզորում, հետո՞ բա դա, դա էլ մի փոքր անհասկանելի, այսինքն ինչպես եղավ, որ առանց նախագծի ի՞նչ արդեն շինարություն է սկսվել, որտեղ կարծես թե օգոստոսի 2-ից կորնիզորում սկսվեն շինարական աշխատանքներ, եթե նախագիծ չկա, ինչպես են սկսվել։ Մի խոսքով, ամեն դեպքում հանգում ենք դրան, որ լավանալուն եք բուն այսպես թե այնպես ա ճանապարը պետք է կառուցվի այլ ընտրանկային, որ այսպես թե այնպես Բերձորը, Աղավնոն եւ գցեն եւ այլ հատվածներ, որոնք ա ճանապարի երկանկյով են, պետք է հանձնվեն Ադրբեջանին, իմ Ադրբեջանն էլ ասում է, օքեյ, այնտեղ նշված է 3 տարվա անթացքում, բայց Ադրբեջանն էլ կարող է ցնել, որ 3 տարվա անթացքում չի նշանակում, որ աշխատանքները պետք է скսվեն 2 տարի 11 ամիս ած, որտեղ ինքը 3 տարվա անթացք են շատ հարաբերական է, իմ Ադրբեջանն ասում է, շինարությունը ընդանում է լի բաց հարապարակային, բոլորը տեսնում են, որ շինարությունը ընդանում, եւ վերջինը ասում է, ինստուում է հիմա, եթե Ադրբեջանի դիրքորոշմանը նայենք, հիմա կարող են հայկական կողմին ասել՝ լավ, հիմա իշխան ժողովակապեր, որը որպեսի դուել ավարտես կորիդորից, ոչ թե սահման ընդթացող հատվաճի շինարությունը, այդտեղ տարբեր տվյալներ են շրջանառվում, 1 տարի կամ 1 տարուց մի քիչ ապակաս, իհարկե մենք շինարական մասնագետներ չենք, որոնց էլ տեղանքին են ծանոթ, որ կարողանանք ըտնել ինչքանով են իրաթեական այդ 12 ամիս, 10 ամիս կամ 9 ամիս ժամկետները։ Սակայնի վերջում ես ինձ թվում է Ադրբեջանը կարող է ասել շատ լավ, դուք առաջացրեք 9 ամիս ժամկետ, չգիտեմ, դες 1-2 ամիս ժամանակ եմ տալիս, օրինակի համար եմ ասում։ Եվ այդ դեպքում ինչպես ասում են, ճանապարհը կառուցեք կամ իր երթևեկությունը իրականացնեք այդ նոր ճանապարհով։ Այսինքն այդ վերջին էսկալացիան քննդրին է, որ կարծես թե սկզբունքային տարաձայնություն Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունների միջեվ չկա։ Եվ նույնիսկ դա ճիշտ նի է նիշում, որ մեկ ամիս առաջ, չէ՞, Արցախի համտարություն խորհրդին ից եղա, որտեղ նաև Արցախի նախագահը ասաց, որ այո, նոեմբերի 10-ի հայտարարության համաձայն մենք պետք է ունենանք նոր ճանապարհ եւ այդ նոր ճանապարհը ունենալուց հետո որոշակի տարածքներ, որտեղ հիմա ապրում են հայեր, X քաղաքությամ, նկատունեն Բերդոր քաղաքավանոգյուղը, դրանք պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Դիտի համար այս տրամաբանության մեջ Օգոստոսի 1-ի եւ Օգոստոսի 3-ի ագրեսիան ինձ թվում է երկու խն ուղերձն է հղել Արցախում ապրող հայ բնակչությանը, որ դուք զուտ նայ վիզիկական անվտանգության խնդիր ունեք, բայց նաև կար ավելի կոնկրետ հարց լուծելու, ասենք հարկադրել, որպեսզի Հայաստանը հնարավորնույնս արագացնի այն ճանապարհի կառուցումը, որին ինքն արդեն սկզբունքորեն համաձայնություն տվել են։ Հիմա ես չգիտեմ ինչ բանակցություններին կհանգեն, սակայն նկատեցի թե տրամաբանությունը հուշում է, որ մենք գուցե ունենանք նույն իրավիճակը, ինչ մի քանի օր առաջ կար Կոսովոյի եւ Սերբիայի սահմանին, երբ Կոսովոյի Կոսովայի հյուսիսում բնակող սերբերը, այլևս սե, ցես սե, սերբական ավտոմեքենաների համաներով եւ սերբական փաստաթղթերով չեն կարող երթෙվել։ Եթե <body> դին որտակ կարող է կոնֆլիկտ ստեղծել, հուլիսի 31-ին Երևանը կոնֆլիկտ ստեղծվեց, նույնիսկ քարակոստան տար ենջեցին Կոսովոյի իշխանությունները փաκέտին երկու անցակետ։ Կոսովոյի Սերբիա դրանից հետո միջազգային հանրությունը միջամտեց, մասնավորապես Կոսովոյի ՄԱԿ-ի դեսպանը եւ հայտարարվեց, որ որպես բալիկամքի դերակատարում Կոսովոյի իշխանությունները մեծամասով հետազոտում են այս գործը, այսինքն օգոստոսի 1-ը դառնում է սեպտեմբերի 1-ը։ Հիմա տանջել չանցնան, ցանկանով որ կամ մենք օգոստոսի 31-ին կունենանք հերթական սրացում, կամ գուցե սկզբունքային պայմանավորվածությունը ձեռք բերվել, որ այսպես տանպես այս հարցը պետք է լինի քնների ժամկետների մեջ։ Հիմա ի՞նչ մոտ կապատավորություն որ սկզբունքային համաձայնություն բոլոր կողմերի մոտ կա, որ պետք է լինի այլընտրանքային նոր ճանապարհ եւ այդ նոր ճանապարհի գործարկումից հետո այո, թե ռուսական խաղապանները պետք է Բերդոր քաղաքից դուրս գան, եւ թե նաեւ հայ բնակությունը Բերդոր քաղաքից եւ աղավնուից պետք է դ Կարծես թե այս վերջին էսկալացիով Ադրբեջանը հարկադրում է Հայաստանին հնարավոր է այս գործընթացը արագացնել, որը նորից եմ ասում, սկզբունքային տարաձայնություն կարծես թե չկա։ Հայկական կողմը երբեք չի ասել, որ այ այստորագրել են նոեմբերին հայտարարությունը, բայց կներեք, ինքան է, որ Ադրբեջանը ինք հայտարարության մի շարք կետեր խախտել է, մասնավորապես 8-րդ կետը, հետեбя բան այն կետերը, որոնք կատարված չեն գոնե մինչև հիմա, իսկ այսպես ասենք, այդ արանձն առնկային ճանապարհի կառուցումը դեռևս չկատարված Հայաստանի կառավարությունը հանգիս կարող էր ասել, որ քանի որ Ադրբեջանի իշխանությունները արդեն 21 ամիս շառնակ կոպտորեն խախտում են, են նոեմբերի 9-ի հայտարարությունը եւ չեն կատարում հայտարարության 8-րդ կետը, հետեպա ես պարտավորվածություն ունեմ կատարելու հայտարարության, չգիտեմ դա որերորդ կետով էի ճանապարը, հայտարարության այդ ճանապար, կետը։ Բայց նրանք նման հայտարարություն չենք լսել, որ այո, Հայաստանը ընդհանրապես դա չի անելու եւ ճանապարը շարունակելու անցնել Բերձոր քաղաքը is եթե դա չի անելու եւ ֆընտինի մեն ժամանակի մեջ է ստացվում որ ադրբեջանը այս ռազմական էսկալացիայով ընդհանորեն հարկադրում է հայաստանի իշխանություններին այսպես ասենք ավելի արագ գործել։ Կցանկանալի նաեւ քննարկել ռուս հարաբերությունների վերջին շրջանի մերձեցման գործոնը այս ռազմական սրացման սրացման մեջ մենք տեսնում ենք որ վերջին շապատների ընթացքում Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջեւ բավականին որ փորձագետներ այլքում նաեւ ես դառնալում եմ Մեգրամիս, որովհետեւ եթե հիշենք սկսած օրինակ Արտգորժ նախարար Լավրովի այցից Բաքու, որտեղ նա մի շարք հայտարարություններ արեց հայ-ադրբեջանական համատեքստի վերաբերյալ, որոնք գրեթե նույնական էին Ադրբեջանական դիրքորոշումներին, Ռուսաստանի դեսպանի այցը Շուշի, որը Յագամինսկի խմբի համանախագահի երկրի առաջին դիվանագետի այց ներշուշի արաբաղյան երկրորդ պատերազմից հետո նարաշկինի այցը բաքու եւ ստորագրված այդ համապատասխան փաստաթուղթը ինչպես նաեւ ադրբեջանի աջողդները ռուսաստանի համար այդ այլենդրանքային ինչ որ տրանսպորտային միջանցկերի ակտիվացման գործում արդյոք ես չեմ ասում որ ինչ որ համաձայնություն նախորոք եղել է ռուսաստանի ու ադրբեջանի միջև կամ ռուսաստանը ինչ որ համաձայնություն է տվել որպես այդ սպիրեկտ էսկալացիան, բայց հնարավոր է որ ադրբեջանը գիտակցելով իր աճող դերը ռուսաստանի համար հաշվանալով որ երևի հետևանքներ այդքան լուրջ չեն լինելու նայ այդ թուն այդ պատճառով է դիմում նմանատիպ էսկալացիաների որովհետև մենք քննարկեցինք լաչինի միջանցքի հետ կապված դրվագը բայց սրացումը տեղի ունեցել ոչ միայն լաչինի միջանցքում այսինքն ադրբեջան-դաշար-վանք գյուղի հատվածում գետավանի շրջանում այդ անոթաչ ու չօս արքեի սարքեի կոմիտ ոչինչացվող տեխնիկայի հատված օրինակ գետավանի հատվածում է եւ գետավանում տեղակայված զորամասերից մեկ, մեկի տարածքում է այսինքն աշխարհագրությունը բավականին լայն է եւ ա, այդ առումով այս սրացումը այս էսկալացիան շատ ավելի լուրջ է քան նույն փարուխի հատվածում տեղի ունեցածը որովհետեւ նա այնուամենայնիվ չորս շատ լոկալ հատվածում տեղի ունեցած գործողությունը այստեղ կարելի ասել արցախի ողջ ը հյուշիսով զգվում ինչ որ լարվածություն է որը շարունակում է ինչ որ է դուք ինչ -որ է որն է ձեր տեսակետը այս հարցի վերաբերյալ արդյոք այս գործոնը Ադրբեջանի աճող դերը Ռուսաստանի համար նպաստում է նմանատիպ escalations-ին տեսե նախ Ադրբեջան-Ռուսաստան հարաբերությունների մասին նույնիսկ եթե միปամ օរանանք Պետրվարի 24-ից Ուկրաինայում սկսված պատերազմը հիմա մամար գոնը հստակ է որ Ադրբեջանը Ռուսաստանի համար բավականաչափ կարևոր պետություն է, ինչու՞, որտեղ Ռուսաստանը ցանկանում է ազդեցություն ունենալ հնարավոր է մեծ ազդեցություն ունենալ ողջ Հարավային Կովկասում։ Եվ դա չի էլ թաքցնում։ Այսինքն վիճակ, երբ Ռուսաստանը ազդեցություն ունի միայն Հայաստանում, իսկ Վրաստանի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները մեղմասած ոչ բարյացակամ են կամ նույնիսկ ծշնավական, դա բաթարտակում է Ռուսաստանի ձեռնտու չի։ Ռուսաստանի պատկերացմամբ ամբողջ Հարավային Կովկասը իր հատուկ կամ օրինական կամ լեգիտիմ շահերի գոտի է։ Հետևաբար ողջ Հարավային Կովկասում Ռուսաստանը պետք է ունենա ազդեցություն, եւ ողջ Հարավային Կովկասում Ռուսաստանը պետք է անի ամեն ինչ, որպեսզի այլ արտաքին խաղացողների, իսկ հատ այլի մեջ մտնող բոլորը, ըստաց միացան նահանգներից եվրոմիությանին, վերջտարած Թուրքիան եւ Իրանը։ Հնարավորինս նվազեցնել այլ արտաքին խաղացողների ներերակատալությունը։ Եթե բալայ համատեքստում եթե դու ցանկանում ես որբիսի Ադրբեջանում նույնպես ունենաս ազդեցություն, եթե դու ցանկանում ես որբիսի քո ազդեցություն Ադրբեջանում լինի ավելի ուժեղ, քան մնացած այլ խաղացողներին, այդումներ Թուրքիայի, որը գիտենք Ադրբեջանի տարատեսակ թելերով է կապված, ապա հասկանալի է որ այս համատեքստում միայն այս փոր Հայաստանի կամ Ղարաբաղի Օկտագորձումը որպես մահակ անդամ ինչ որ Ադրբեջանի հետ սպառնալիքներ հնչեցնելու առումով դա դժվար թե դաբերի այն իրավիճակին, որ քով ազդեցությունը Ադրբեջանի կողմից ականտորեն ավելանա։ Համենք պետք է հասկանանք, որ եթե այ մենք մտածում ենք, որ Ռուսաստանը կը բավարարուի, որ այո, Հայաստանը իր վերاسկողության տակ է եւ կոպի դաստած Հայաստանն է կամ Արցախը որպես մահակ անդամ անդադ կոկտագորտի Ադրբեջանի վախեցնելու համար եւ ցուլչիտա որ Ադրբեջանը հակառուսական քայլեր անի եւ դրանով ամեն ինչ կավարտվի, այդպես չ Ուเดր Ռուսաստանը չի ցանկանում, որ Ռուսաստանը չկատարի բացահայտ հակառուսական քայլեր, վախենալով այսպես ասած Ռուսաստանի կողմից ուժեղացված հայկական մահագից։ Ռուսաստանը ցանկանում է, որ Ադրբեջանը կատարի ռուսական քայլեր։ Ռուսաստանը ցանկանում է, որ Ադրբեջանում հնարավորինս լինի մեծ ռուսական ազդեցություն։ Իսկ դրան նորից եմ ասում, բացառապես հաստներ, ինչ որ Արցախի կամ Հայաստանն որպես մահակ օկտագորձերը բախեցնելով դա չլինի։ Դա ընդանուր առմամբ։ Հիմա Փետրվարի 24-ից հետո երբ Ուկրաինիաում ពពកដែរ որ អធិបតេយ្យភាពរបស់អាذربៃចានបានផ្លាស់ប្តូរទិសដៅទៅកាន់អ៊ីរ៉ង់ និងរុស្ស៊ីជំនួសឱ្យអ៊ីរ៉ង់និងរុស្ស៊ី។យើងដឹងថា ហայաստանមានទំនាក់ទំនងជាមួយអ៊ីរ៉ង់, ប៉ុន្តែ ហայաստանមានទំនាក់ទំនងជាមួយរុស្ស៊ី។ ខ្ញុំចង់និយាយថា ផ្លូវអ៊ីរ៉ង់-ហայաստանមានប្រវែង 44គីឡូម៉ែត្រ,វាជាផ្លូវដី,ផ្លូវរថយន្ត,ហើយអ្នកជំនាញជាច្រើនបានពន្យល់ថាផ្លូវជាតិសំខាន់ៗ, ជាពិសេសផ្លូវជាតិរបស់អាذربៃចាន, ផ្លូវឆ្លងកាត់ព្រំដែន,មានការអភិវឌ្ឍន៍យ៉ាងខ្លាំងសម្រាប់ប្រតិបត្តិការយោធា។ហើយនេះគឺ Ռուսաստան-Ադրբեջանի տունի երկաթուղային կապ, Ադրբեջանը իր երկաթգիծը հաստրել է ընդուտ մինչև Ադրբեջան-Իրան սահման, սահման Իրանական Աստարակախաղակ, եւ եթե Աստարակախաղակն էլ կապվի Ռաշտի հետ այդ 150 կիլոմետր երկաթգծով, այսինքն արդեն ընդհանուր ներիրանական երկաթուղու էտապ, ասացվում է որ Ռուսաստանը Ադրբեջանի տարածքը կարող է օգտագործել ոչ միայն ավտոմոբիլային, ուրիշ կապ հաստատելու Իրանի համար այլ նև երկաթուղային։ Եվ այդ պայգությամբ կարծես Ռուսաստանը աշխատում է, մոտ 10 օր առաջ տեղեկություն տարածվել էր, որ Ռուսաստանը պատրաստտակամ է 1.5 միլիարդ դոլար վարկեր կամ ներդրումներ կամ վարկեր տրամադրել Իրանին երկադ գիծը, այսպես են կարծիքականացնելու համար այդվում ռաշտ աստարի հատվածի։ Մյուս կողմից Ադրբեջանը նաև կարևոր է Թուրքիայի հետ կապի համար, այստեղ իհարկե Ադրբեջան-Ռուսաստան գիծը դժվարթ է Ռուսաստանին բավարարել, որովհետև Չնայած ներկայումս վրա, վրացական կառավարությունը բանակնի շապ չեզոք դիրքորոշումը wort է գրել, Ուկրաինայի պատերազմի հետ կապված, բայց Ռուսաստանն կա հստակ, հստակ անկալուն, որ այսպես են գա Ռուսաստանը էականորեն գտնվում է արևմտյան առաջին հերթին ամերիկյան հատուկ ծառայությունների հսկողության տակ, եւ եթե քննի դրված Ռուսաստան-Թուրքիա վերափոխադրումներ անել, այքումն է Եվրոպայից Թուրքիայի տարածքով Ռուսաստան, որոնք այս կամանքի գոնե մասնակից օրենքի շրջանցային արևմտյան պատժամիջոցները, ապա դժվար թե դա պետքի անել Ռուսաստանի մեծ պարտեր գալիս է ադրբեջան-հայաստան հարթվածը եւ դրանով է նաեւ իմ գնահատման համաձայն արված որ ռուսաստանը եւս ակտիվորեն ձգտում է հասնել այդ կոմունիկացիաների ապաշարժափակմանը հիմա կարեւոր չի դա կոչ միջանցք թե որեւէ այլ բան որը բիսի կարողանա նաեւ ադրբեջանի եւ հայաստանի տառածքով ունենալ հաութակցության ուղիներ դեպի ตุրքիա որոնք ամբողջությամ չեն վերահսկվի արևմտյան համաշխարհային ճարովությունների կողմից հիմա այս բոլորը կա այսինքն մինչեւ 2022-ի փետրվարի 24-ը Ռուսաստանը ցանկանում էր Ադրբեջանի նկատմամբ ունենալ որոշակի ազդեցության լծակներ, Ադրբեջանը ունենալ ազդեցություն։ Հիմա Պետրվարի 24-ից հետո այդ process-ին եւ այլ գործոններ են միավորվել։ Սակայն պնդել որ դա նշանակում է որ օրնակ Ռուսաստանը պատրաստ է Արցախը ցույց տալ Արցախի կլանող Ադրբեջանի կողմից, ես դրան ոչ թե կլանման մասին, այլ խոսքը այս կրկնվող էսկալացիաների մասին է եւ Բարձե, եւի հաջորդ հա, հարցը դրա մասին կլինի, թե ոռնե այդ կարմիր <դյան> գիծը Ռուսաստանի համար։ Տեսեք, այս էսկալացիաների մասով, չկա էլի վածարարել, որ հիմա Ռուսաստանը Ադրբեջանը ադրբեջան, իրեն մի փոքր ավելի հանդուգնն է պահում, հասկանալով, որ ամեն դեպքում ի սկզբանե Ռուսաստանը իր հանդեպ ու ներհետաքրքրվածությունը որը հիմա ավելացել է, բայց երբեմն կարծես թե Ադրբեջանն է մի փոքր շատ ավելի հանդուգն պահում, ոնակ վերջերս տեղեկություն տարածվեց, որ Ադրբեջանը ոչ միայն դիվարելիքի մտակարողում ու Ուկրաինային, այսպես կոչված մարդասիրական նկատմերի դեննելով, չնայած բոլորը հասկանում են, որ ֆորմալ դիվարելիքը կարող է մատակարարվել շտաբօկհունչի մեքենաների համար, իրականում օգտագործվել զրահատեխնիկայի համար, կա նաև տեղեկույթ, այդվումն է ռուսական մեդիա դիտույթում որ ադրբեջանը ու ուկրաինան մատակարարում են նաև ճժգրի տաբիացիոն ռումբեր SU-25 կամ SU-27 ինքնաթիռների համար։ Ինչարկի հասկանալի է որ եթե դա այդպես է մի բան կային հաստատ տندر որ ռուսները ոչինչ չեն մորանում, գուցե նրանք չեն արտահայտվում, որովհետև հիմա հնարավորություն չունեն չուն եւ այնը, սակայն չի բացվում այդ բոլորը հստակ արձանագրվում է, ֆիքսվում է եւ ցանկացած հնարավորության դեպքում ռուսները այսպեսասենք այս կաման ճանապարով պատասխանում են։ Ամեն դեպքում այո, կոնկրետ Իսկալացաները այդ կապված չեն կարող բացառել, որ հաշվի առնելով իր այսպես են կարևորության աճը Ռուսաստանի համար, առնվազն Ադրբեջանը գտնում է, որ որոշակի էսկալացիաներ, այթուններ, ինչ որ այսպես կոչված սալամի տակտիկայով ինչ որ տարածքների փոկել եւ այլն հնարավոր է որ Ռուսաստանի կողմից կունեն բարձր ռազմակայական մակարդակում հասเปյզը 5 արժանանա ավելի մեղմ արձագանքի կամ ընդհանրապես արձագանքի չարժանանա առնվազն Կանադայում ու Ուկրաինայում այս հաճուկ ռազմական գործողությունը ինչպես Ռուստանեն ասում կամ իրականում պատերազմը չաხვարտվի Եթե abar այո չեն կարող ծածարել որ ոչ թե կա պայմանավորվածություն, այսինքն ես մի փոքր չեմ կարծում, այո Ալիևն ու Պուտինը պայմանավորվել են, դե գիտես ինչ, այո դու մի 2 կիլոմետր տարածք վերցրու, ես էլ ռուս խաղապաներին կամ շոգյուին ասեմ, որ խաղապաները չկրակեն, որտեղ ես ցանկանում եմ երկադգծային կապ Ադրբեջանի տարածքով։ Մհամար այդ նման պանդումները մի փոքր լուրջ չեն, բայց որ Ադրբեջանը կարող է մտածել, որ ասենք ընդհանուր կոնյուկտուրայից դենելով ինքը կարող է իրեն մի փոքր ավելի լեգտի դրս Եր որոշակի այսպեսենց ճապավոր լգտություն ռուսաստանի կողմից կոշտ արձագանքի չի արժանանա, եթե ես լինեի Բաքվում, կարող է նաև նման կերպ մտածել, այո, վերլուծությունների արդյունքում։ Այսինքն ռուսաստանը այս պահին ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով եւ հանգամանքներից ելնելով, կարծես թե պատրաստ է հանդուրժել Ադրբեջանի այս փոքր էսկալացիաների քաղաքականությունը, սակայն ինչպես արդեն քնարկեցինք նախորդ հարցի ընթացքում, այս օինոմենայինի վերևի ինչոր կարմիր գծեր Մոսկվայի համար գույություն ունեն դեր անկalmան որոնք են այդ կարմիր գծերը Ռուսաստանի համար Լեռնային Ղարաբաղում տեսեք ինչքանով ես եմ պատկերացնում ամեն դեպքում <suh> արцоխում ռուսական զորքի տեղակայումը դա Ադրբեջանի նկատմամբ բավականին չափազանց լծակ է ես ասեի թերևս ամենալծիկ լծակը որը այսօր Ռուսաստանը ունի Ես նշեցի վառայ Ռուսաստանը ցանկանում է Ադրբեջանում ունենալ ավելի մեծ ազդեցություն, ապակասեցնել այլ խաղաղությունների ազդեցությունը առաջին հերթին Թուրքիայի, բայց այն դրանով դու պետք է ունես լծակներ։ Այառժм, առավել այսպես ասած ռեալ լծակը դա արթոքում տեղակայված ռուսական զորքերն են, սակայն արթոք Ռուսաստանի համար Կալմիրգիձը, լավ, այսպես ասենք, 2020-ի նոյեմբերի ինիցիատիվով զևավորված սահմանների պահպանումը։ Թե օրինակ, ե համար սահմանների որոշակի փոփոխությունը նույնիսկ ինչ որ բնակավայրերի կամ նույնիսկ կողքնելի եթե ասեն քաղաքասերը որտեղ ինչ կանով պատք է այսեն պատկերացնում նույնիսկ շրջանտրոնները արցախում հազիվ թե 15-20 հազար բնակչություն ունեն, էլի ական հայտունին այդպես չէ, հետեւաբար նույնիսկ քաղաքները իրականում դրանք ալի ասել բնակչության բնակ իմաստով գուցե մեծ գյուղեր են։ Այնուագես վստահ չեմ որ ասենք եթե ադրբարտագերտ քաղաքի տարածքն ասում ադրբիջանական վերասպողությանը դա ռուսաստանի համար կարմիր գիծ է, որովհետև Լավ, ընդդեմն գաձիջանը գրավում է Մարտակերտը։ Այս արդյոք դա նշանակում է որ ռուսական զորքերը Արցախից դուրս են գալիս։ Բնականաբար ոչ։ Որովհետեւ ռուսական զորքերը հիմնականում ամեն դեպքում կենտրոնացված են Ստեփանակերտ, Ստեփանակերտի շրջակայք, նախքին օգոստոսական հարձակում։ Իսկ եթե Մարտակերտը գրավելու արդյունքում բնակչությունն է ոչ դրան այն Ղարաբաղից դուրս գալիս։ Եթե բնակչությունը դուրս գալիս, դա իհարկե Ռուսաստանի համար խնդիր է, որովհետեւ իցեմը Ռուսաստանում հասկանում են, որ եթ գամ լավ, այսպես այս ասենք, մի քանի 100 գամ առավելագույնը 12000 հայ, ապա ռուսական զորքերի տեղակայում Արցախում դառնում է գրեթե անհնար կամ ա, անհնար։ Հետևաբար իհարկե դա նրանց համար խնդիր է, բայց արդյոք ռուսները մտածում են, որ եթե, ասենք, ադրբեջանցիները մտնում են Մարտակերտ քաղաք եւ Մարտակերտից հայերը գալիս են Ստեփանակերտ, դա նշանակում է, որ հաջորդ օրը ամբողջ Ստեփանակերտի բնակությունը գալիս է Երևան, դրանք շատ բարձ հարցեր են, որոնց պատասխանը ես էլ չունեմ, բայց չեմ կարող ռուս նման ձևով են մտածում, որտեվ հակառակ ող պարագայում նա ադրբեջանցիները 2020 թվականին հադրուտն ու շուշին գրավեցին, նույն տրամաբանությամբ Արցախում ընդառաջ պետք է բաղուս հայտ մնացած չլինի։ Ձեր ժամանակ ռուսական ներկայություն չկա։ Ո՞նց է դա։ Դե, առավել եւս եթե ռուսական ներկայություն լինի, օրինակ ինչու պետք է Ստեփանակերտում ապրող հայը հասկանալի է, միշտ կարող է լինելը ըստան, որտեղ մարդագերտը գրավեցին, բաղնել Ստեփանակերտներ վերցնելու։ Չգիտեմ, հաճույքը, բայց ինձ թվում է չեմ կար Ինչ կան ես գիտեմ այնտեղ լավագույն դեպքում մոտ 100 մարդաբնակուր գուցե ցխալում են չգիտեմ 400 մարդ փարուխում հետեբաբար եթե փարուխյյուղ Ադրբեջանը վերցրած իսկ 400-ը համանենք Արցախի ճափանիշներով միջինյի ուղի երևի յերմենտեսանգոր առանձնապես ոչ ոչ Ստեփանակերտից Հայաստան չգնաց կարծես դեռ նույնիսկ այդ փարուխի բնակիչները չէ բոլորը Արցախից չհեռացան մի մասը տեղափոխվեց ղարամորտ մի մասը յերևի այլ վայրեր հետեբաբար ի՞նչն է ռուսների տնամաբանությանը եթե ն X փառուх գրավի թեգուզ 800 մարդ բնակություն, ապա պնդել որ դրանից հետո զանգվածային արթա հոսք է ցկացելու հայ բնակության եւ ադրբեջանցի նոցներն ասելու են, դե եթե հայ չկա մնացել է Ստեփանագերտում, որ ի՞նչ։ Չեմ կարծում ուստի չեմ այլ բասարում, որ վերջին աշուով, եթե քնթիրը դրված լինի ա, այսպես կամ փաստացի ռուս-ադրբեջանական թեգուզ ლოկալ, բայց փախում որը կհանգեցնի կորուսների ռուսների շրջանում, կորուսների ադրբեջանցիների շրջանում եւ ասեմ, ասենք ռուս-ադրբեջանական հարաբերությունների գրեթե կհանգեցնի 2008 թվականի օգոստոսի ռուս-վրացական հարաբերություններին, եթե կամ դա պետք է լինի, կամ ադրբեջանցիները եւս մի քանի յուղ գրավեն, օրինակի համար։ Իմ գնահատմամբ ռուսները իրավիճակը նախանդրեն լավ ող ադրբեջանցիների մի քանի յուղեր գրավեն եւ մի քանի 100 գամ, 1000 մարդ Թողոս Ստեփանակերտուն կարուսով նորա կարուսներում ապրի, քանզ ունենանք թե գուզ ոկալ բայց ռուս-ադրբեջանական ռազմական բախում եւ ադրբեջանի հարաբերությունները հաստանեն 2008 թվականի օգոստոսի մարտակի։ Այդի հարցնույն տրամաբանության մեջ ու կարող է հարց տալ՝ բա այդ դեպքում ո՞րն է ераշիկը հատկապես այդ շոփանգտի երկանկովappro գյուղերի բնակիչների համար, եթե տեսականորեն ռուսները պատրաստ են նույնիսկ այդ գյուղերի գրավումը կուտտալ, չակերտավոր։ Ոբայց եստեղ ինձ թվում է միゃ ераշիկը նաև որ արտաքին պաշտպանության բանակը փորձի դա դուլ չտան։ Որպես կան այստեղ էլ դա կարող է դա դուլ չտալ մբացառապես Հայաստանի ակտիվ ներգրավման միջոցով որոնց ոչ միայն զենքի, այլև նաև մարդկանց թեկոս որպես պայմանագրային։ Սակայն թե Հայաստանի կառավարության դիրքորոշումը նաև որ ոչ միայն ժամկետայիններ այլևս չեն ուղարկվելու, իսկ ոչ մի չէ 2020-ի աշուն գնաթա ժամկետայիններն էլ ինտենսիվ կարգով հիմա հետ են բերվում։ Նույնիսկ արդեն նուրեր կան, որ մարտի ովքեր պետք է օգոստոսի 15-ին 20-ին զորացրվեն, օգոստոսի 1-ով զորացրվում են և նաև քննի դրված օրոնից պայմանագրային որเปծ դին ցարայող հայաստանից ոչ ոք չի կարող կնալ այնտեղ։ Փաստական է լե որ այդ պայմաններում արցախի պաշտպանության բանակը ինքնինի վիճակի չլինի ապահովել այդ բարոկանաչապ մեծ շփվան գծի անվտանգությունը եւ այստեղ այո մենք ստանում ենք պատային իրավիճակ, որտեղ եթե հայաստանի հանրապետությունը փաստորեն արցախի ռազմական աջակցություն չի ցուսաբերում, պաշտպանության բանակը ինքըի վիճակի չի ապահովել ամբողջ շփվան գծի անվտանգությունը հայրապետի համաներձ բանակավայրերի, եւ եթե յելնում ենք նրան եթե զվարթերը ռուսները ლოկալ, թեկուզ ლოկալ, բայց ռուս-ադրբեջանական ռազմական բախման գնան xy z գյուղերի համար, ապա ստացվում է որ այո, ցանկացած պայ Ադրբեջանցիները կարող են մտնել որևէ սահմանամերձ գյուղ։ Իսկ եթե խոսում ենք ոչ թե բախման մասին, որ եթե իրոք ռուս-ադրբեջանական ռազմական բախումը որ եթե անհնար է, այսինքն դա ինչ-որ ֆանտաստիկայի ժանրից զարգացում է, այլ որոշակի քաղաքական կամ տնտեսական լծակների կիրառում օրինակ Ադրբեջանի նկատմամբ եթե այդ տարբերակն են դիտարկում Ռուսաստանի կողմից։ Ինտեսե դեռից ցանկացած տնտեսական քաղաքական լծակի կիրառում Ադրբեջանի նկատմամբ դա նշանակում է եթե չասեն ճշտապական ոչ բարեկամական քայլ Ադրբեջանի նկատմամբ։ Եթե ռազմական Բաքուի հարաբերությունները ավտոմատ հայերեն 2008 թվականի օգոստոսի 12 ռուս-վրացական հարաբերությունների մակարդակ։ Լավ, ասենք, աջամիջոցների կիրառումը, նախ հասկանանք, ինչ աջամիջոցներ կարող է Ռուսաստանը կիրառել։ Ենթադրենք, սկսել ճնշել ադրբեջանում ապրող ադրբեջանական համայնքին, ինչ որ բիզնեսներին ճնշեց կամ փորձեց համանապակել ադրբեջանական, այսպես ասենք, այդ աշխատանքային миգրանտների գործունեությունը Ռուսաստանում կամ փորձեց համանապակել դրամական փոխանցումները Ռուսաստանից Ադրբեջան։ Չնայած այդ փետրվարի 24-ից հետո առ Ֆանտիներ կամ ամեն դեպքում Ադրբեջանի կողմից եւ նաեւ ադրբեջանական հասարակական կողմից դա անկրկնվելու է որպես մեغمասած ոչ, ոչ բարեկամական քայլ էր, եթե չասենք քշտավական քայլ էր։ Եթե հաշվառենք որ հիմա ադրբեջանական հանրության մեծ գալի հատվածը բաղկանաչա պրոթուրքական է, որտեղ Միջինն Ադրբեջանցի օտ підтримաշամբ, եթե չլիներ Էրդողանը, ապա 2020 թվականի պատերազմում Ադրբեջանի փայլուն հաղթանակը չտանի եւ չեր, չեր վերստին նույնիսկ ավելի քան ադրբեջանցիները կարող են երազել։ Իսկ ցանկացած հավելյալ քաշտավական քայլ կամ ոչ բարեկամական քայլ ռուսաստանի կողմից, դա ամཐավելը նշանակում է, որ ադրբեջանի գոնի հանրութիան ավելի մեծ հատված դառնալու է ավելի հակառուսական եւ ավելի ավելի, ավելի հակվելու Թուրքիայի կողմը, ասելով որ փորձենք Թուրքիայի միջոցով բալանսավորել ռուսաստանին իրական մեծ աշնագործը Թուրքիանը։ Իմ առթոքը ռուսաստանի դերն ու դույը ադրբեջանում ունենալով գնալով ավելի ավ և կցանկանայի ամփոփել մեր զրույցը Հայաստանի անելիքների մասին հարցով մենք քնարկեցինք այն իրավիճակը, որ գոյություն ունի Ադրբեջանի աջող դերը Ռուսաստանի համար եւ Ադրբեջանի ավել, ավելի ագրեսիվ քաղաքականությունը Լեռնային Ղարաբաղում արդյոք Հայաստանը ունի ինչ որ հնարավորությունների պատո հանկարծակի գիտեմ մանեվրելու տեղ նույն ռուսների հետ երկխոսության մեջ որเปզի հասնել իրավիճակի բարելավման, որտեղ տեսնում ենք, որ ու անընդհատ տեղի են ունենում այս էսկալացիաները, անընդհատ տեղի ունենում ունեն հերահաուսազորությունները, նույնիսկ ռուսաստանից ինչ որ խոստումներ են տալիս, անվտանգության իရာշիկներ են տալի տալիս Երևանին, բայց էսկալացիաները շարունակական են։ Այդ առումով ինչ պիտի անի Հայաստանը, որ չի անում ռուսաստանի այդ հարաբերություններում, որเปզի առնվազն անվտանգային իրավիճակը Արցախում եւ ինչու ինչու՞ չէ նայավ Հայաստանում բարելավվի տասը նախ ընդհանրապես ինչ պետք է անի Հայաստանը գիտեք մենք գիտենք որ ընդհանրապես ադրբեջանը ուղղակի սպառնում է նաև Հայաստանին այսինքն այն արցախի խնդիրը չի թե փորձագիտական թե աշտոնական բակարբակով հստակ ասվում է որ կամ գահ հայ ժառանգés արցախից կամ ես ուղղակի կհարցակնեմ Հայաստանի վրա եւ դու քո ողորոշակի մարզերի սկզրկվես ինչ թվում է առաջին հերթին Հայաստանը իսկ այսպես ասենք x պետության ուղղակի սպառնալիքը պատերազմի y պետության նկատմամբ տարածքների գրամանդը բանակած լուրջ խնդիր է Առաջին հերթին, եթե ես լինեի, ողնականավան այդ հարցը հրատապ կբարձրացնեի ԵԱՀԿ-ին։ Պարզապես աշխատոնապես կհայտարարեի իմ այս ներկայացման միջոցով, որ Ադրբեջանը փաստացի պատերազմի սปառնալիքի են դնում Հայաստանի նկատմամբ, հայտարարումն է որ պատերազմն է հարսակվել Հայաստանի վրա եւ օկուպացնել Հայաստանի որոշ տարածքներ, եւ գravelեն ԵԱՀԿ-նից հայտարություններ կան եւ այլն։ Այսինքն պետք է ծստեր որոշակի ալմուկ միջազգային դեր Ռուսաստանը ցողնենք Միգոմ առնվազն ԵԱՀԿ-յում։ Ես սխալ ուղղության ցանկացած բառնալիքի դեպքում ցանկացած պետություն կարող է հանդես գալ ինչ-ինչ քայլերով։ Հիմա դա ինչ հետևանքների գբերի եւ այլն, բայց առանց ընդեղի կունենա ըստ process եւ միջազգային հանրությունը, հատկապես տարածաշրջանով հետաքրքրող խաղացողները կտեսնեն, որ Հայաստանի իր ճակատագրի նկատմամբ անտարբեր չէ։ Կամ առանց ընդեղի, երբ որ Ադրբեջանը ասում է, ես կհարցակուն եւ Սյունիքը կգրավեմ, եթե քեզ խելոք չփահես, Հայաստանը չի ասում, լավ է, լավ, հիմա ինչ ես ուզում։ Լավ, Արցախը տամ, մենակ Սյ Հայաստանը вахացած է, ի՞նչ ուզում է տալիս է դեթե Հայաստանն էլ տալիս է, է տալիս եւ նույնի չէլ դժգոհում կամ չի բողոքում, այսինքն ու՞մից ինչ են պահանջում։ Սա 1-ին, 2-րդ, կարելի է մի քանի մի միջազգային կոնֆերանսներ կազմակերպել, ընդ որում ու դրսում, օրինակե համար Վարշավայում, որբես Լեհաստանը եղական նախագահավոր երկիր, որտեղ օրինակե համար Արևմտան ներկայացնել արթոքում հայկական քրիստոնեական համագործակցության ժանգացումը։ Պորձել հราวնել միջազգային մասնակետների, պորձել հราวնել միջազգային լրատվամիջոցների, կարեն այստեղ միջազգային լրատվամիջոցների այցեր կազմակերպել նույն Սյունիկ եւ Այլեն ծույցտալ այստեղ ինչ է կատարվում։ Ես դա ասում եմ դեռ նույնիսկ Ռուսաստանից դուրս։ Ինչ պետք է անել։ Այսինքն, դեթե եթե Հայաստանը սպառնում են պատերազմում եւ հարկադրում են գնել անընդունելի քայլերի, այն որոնք բոլորուսն են հաշվում որ առաջին քայինին հետեւելյո երկրորդ պահանջի, երկրորդ քայինին, երրորդ պահանջի, երրորդ քայինին, Թայստանի հարաբերական կառավարությունը որևէ արտարած բան չի դեռ նարկում, այսինքն անմիջտի դպարությունը որ նորմալ հարաբերություններ է շարունակում են, մենք Ադրբեջանի հետ բանակցում ենք, մտենք խաղաղությանը եւ այլն։ Ի՞նչ են պարունակում։ Այսինքն միջազգային հանդրույթuna այթուն եւ առանձին պետություններ։ Դե ասում են, եթե Հայաստանը խնդիր չի տեսնում, արտակարգ բան չի տեսնում, դեթ որ իրեն սպառնում են պատերազմով եւ փաստացի հարկադրում են կատարել իր քենսական շահերի դեմ քայլեր, եթե Հայաստանը չի ինձվզում, հիմա ինչու պետք է որևէ այլ սովորաբար ռոմեի ጳպից ավելի կաթոլիկ չեն լինում։ Հիմա Հայաստանի ց ավելի Հայաստանը ոչ ոք չի սիրել ու Հայաստանի շահերը չի պաշտպանելու։ Բայց նորից եմ ասում, լինելով փաստացի պատերազմի սпарնալիկի տակ գտնվող պետություն, որուն բաբարացին ասում են կատարիլ քո կենսական շահերի դեմ քայլեր, հակառակ բարական պատերազմ կստանաս, բայց դա չի բարձրացանվում։ Միջազգային կառույցներում չի բարձրացանվում փորձագիտական մակարդակում չի բարձրացանվում, որ հարգելիներես։ Սա ուղղակի անընդունելի է, սա մեք Այերկրորդ ես օրինակի համար առնվազն ոչ թե կհայտարարել, որ Պայմարագային Զինծառայունները Արցախ չեն գնալու, այլ ա, հատկապես այդ վերջին էսկալացիաներից հետո են հակառակը Պաշտոնապես կհայտարարել, որ Հայաստանի Հանրապետությունը կոչիանում այդ հատկապես զորացրված սպաներին, ովքեր ունեն ռազմական հմտություններ, գնալ եւ Արցախում դանալ Պայմարագային Զինծառայող։ Իսկ եթե դրան հետեւի Ադրբեջանի ուժային գործողությունը, այսինքն նոր առի դառնա ինչ որ էսկալացիա։ Դե տեսեք, Ադրբեջանը իսկալացիաների առի դիշել կը գտնի եւ նորից եմ ասում Ադրբեջանի նպատակը շատ հստակ է ռազմավարական։ Նախ Կուլտալ Արցախը, հետո ածնել Հայաստանի մնացած տարածքներին։ Հետեբաբար, եթե մենք գտնում ենք որ լավ, այսպես ասենք, ոչինչ չանենք եւ եթե Արցախը Կուլտալ ու հետո Ադրբեջանը գուցե կը կշտանա եւ Հայաստանի տարածքներին չի հասնի, դա ոչ միտեղ չտանող ճանապարհ է։ Այսինքն մենք ազդակներ ենք հկում թե Ադր պատրաստ չենք կամ չունենք այդ ունակությունները, չունենք ուժարականություն, չունենք ներուժ, կամ չունենք ոչ մի բան, որը բացի մեր նվազագույն քենսական շահերը պաշտպանենք։ Իսկ այդ պայմաններում նորից են ասում, ականկալել որ որևէ պետություն, թեկուզ մեր իրավական առնու ռազմավարական դաշնակից Ռուսաստանը ինչ, այսինքն պետք է ավելի հայասեր լինի կամ Հայաստանի մասին ավելի մտահոգի կամ Հայաստանը դժվար տա։ Հիմա Ռուսաստանի մասով տեսեք ասեմ որ հայրուսական հարաբերությունները վերջին 4 տարում տարատեսակություններ են անցել դա փաստ է ի՞նչ նորից այդ պատմությունը չի սկսենք պատմել սկսած քիրական գործ Խաչատրովի վեր դեմ վերջերած ինչ որ հայտարարություններ որ գիտեմ գազպրոմ Արմենիայից կսած մինչև Հայաստան երկրական ցանցեր 100 միլիոնավոր դոլարների թալան կաշարկ եւ այլն որոնք ի վերջո ոչ միտեղ չտարան sակայն առնվազն լիբան երոնից կարող ասենի ի՞նչ կարող է Հայաստանը ցանել առնվազն պետք չի տարատեսակ փորձագիտական կամ այսպես ասած անուղագի պաշտոնական մակարդակներում տարբերտեղեր հայտարարություններ անել, որ այո դեմ ենք լինել ռուսաստանի զզված, վերջնահատված, մենք ենք սпасում, երբ պետք է ռուսաստանին հալապեն կովկասից բռնդեն, որ մենք կարողանանք լայն քալերով գնալ դեպի արևմուտք, դուրս գքառնել եվրոպայի եւ մյուսացան անգերի նատոյի հետ ազատել ավտոլիտար ռուսաստանի ճիրաններից եւ ապրել երջանիկ ինչպես ապրում են ռումինացիները եւ լեհերը։ Այո, ոնակ նման բաներ հաստատ չկային անել։ Պարոն Պողոսյան, շնորհակալություն հետաքր